Բարև ձեզ, Ֆակտեր TV-ի հյուրը անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի ղեկավար քաղաքագետ Արեգ Քոչինյանն է։ Ողջույն, Բարև ձեզ։ Քոչինյան։ Հիմնականում մեր ուշադրություն սևեռված է լինում արտաքին քաղաքական հարցերին, անվտանգային իրադրությանը, իհարկե նաև Հայաստան-Ադրբեջան բանակցային պրոցեսին, բայց սկսվել է բանավեճ Հայաստանում հոգևոր և աշխարհիկ իշխանությունների միջև և Փաշինյանի, այսպես ասենք, ձեռնոց նետելը հենց անձամբ կաթողիկոսին, կուսակրոնության, այսպես, հարցին է անդրադառնում, արդյոք նա պահպանում է այդ ուխտը, գիտենք, որ հոգևոր կյանքում սա կարևոր գործոն է։ Այն ինչ գնահատական ունեք այս բանավեճի, ինչի մասն է, ընդհանրապես իրականում սա ինչ վերլուծության հիմք է ձեզ տալիս։ Տեսեք, ես բնականաբար չեմ պատրաստվում մտնել խնդրո առարկա թեմայի մեջ, բայց կարող եմ որոշակի մեկնաբանություններ ձեզ առաջարկել քաղաքական կոնյունկտուրայի վերաբերյալ։ Իսկ ի՞նչ է տեղի ունենում։ Ըստ էության, եկեղեցին, իսկ քանի որ Հայաստանի եկեղեցին շատ բրգաձև կառույց է և որոշումները հստակ մի հոգու կողմից են այսպես կայացվում ու իրականացվում, Չնայած կա գերագույն հոգևոր Հա, բայց իմիջիայլոց դա մենակ մեր եկեղեցուն չի բնորոշ, ընդհանրապես եկեղեցին շատ բրգաձև կառույց է լինում։ Կաթողիկոսի մասին է բնականաբար խոսքը, սկսել է որոշակի քաղաքական, ուրեմն, գիծ, այսպես ասենք, սպասարկել։ Այդ գիծը սպասարկելու ընթացքում ըստ էության, ըստ էության դարձել է ամենաարմատական ընդդիմությունը Հայաստանի կառավարությանը և այն քաղաքական գծին, որը որ իրացնում է Հայաստանի կառավարությունը, դա Ադրբեջանի և Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումն է, խաղաղությունն է, այն գաղափարախոսությունն է, որը իրենք կոչում են իրական Հայաստան և այլն, և այլն։ Այսինքն այդ ամբողջ փաթեթին, հա, ամենաարմատական ընդդիմությունը ըստ էության դարձել է եկեղեցին, նորից եմ ուզում կրկնել, կաթողիկոսի առաջնորդությամբ, ու պարբերաբար սրա սրացումներ, թուլացումներ նկատվում է։ Իսկ քաղաքականությունը, գիտեք, քաղաքականությունը նրա մասին է, որ դու ստանում ես հարվածներ և տալիս ես հարվածներ։ Այն պահից սկսած, երբ որ եկեղեցին սկսեց զբաղվել քաղաքականությամբ և սկսեց հարվածներ հասցնել կառավարությանը, ինքը պետք է լիներ պատրաստ, որ ստանալու է նմանատիպ հարվածներ։ Հիմա, այն պահից, երբ որ այդ քաղաքականության գիծը անցվել է և սկսվել են զբաղվել քաղաքականությամբ, իրանք այլևս չեն կարող թաքնվել, ասել, գիտեք ինչ, մենք եկեղեցին ենք, մեզ մի ներքաշեք ձեր խոսակցությունների մեջ, մեր հարցերին մի խառնվեք, մենք ինքներս կորոշենք, մենք ոնց ենք անում, այդ ամենը չէ, չի աշխատում։ Պարոն Քոչինյան, տեսեք, նրանց արգումենտը գիտեք որն է, սա ասեմ, շարունակենք, հա։ Այո, մենք հոգևոր իշխանություն ենք, բայց կան ազգային պետական կարևոր հարցեր, որոնց առնչությամբ չենք կարող տեսակետ չարտահայտել, այսինքն նրանք կղզիացած չեն կարող ապրել, հա։ Չեն կարող կղզիացած ապրել։ Տեսեք, ես ուզում եմ օրինակ բերեի, հիշում եք, սրանից տարիներ առաջ արդեն, երբ որ նոր-նոր թափ էր առնում այդ ձերբակալություններ և այլն, և այլն, փաստաբանների մի խումբ էր հայտնվել, որոնք որ շատ կոնկրետ քաղաքական հայտարարություններ էին սկսել անել, չգիտեմ, Ռոբերտ Քոչարյանի հետ կապված, այլոց հետ կապված, որոնք սկսել են ոնց որ փաստաբանները ասենց քաղաքական հայտարարություններ էին անում։ Հետո երբ որ իրանց հակադարձում էին այդ քաղաքական հայտարարությունների հետ կապված, իրանք սկսում էին ասել, բա մենք փաստաբան ենք, դուք մեզ հետևից, մեզ հետապնդում եք, մեր մասնագիտական գործունեությունը չեք հարգում և այլն, և այլն։ Բայց եղբայր, մի արա քաղաքական հայտարարություններ, քաղաքական հակահարվածի մի արժանացի։ Այն ժամանակ էլ էին ասում, ասում են, բա մենք փաստաբան ենք, բայց այս կարևորագույն հարցերի վերաբերյալ մեր կարծիքները ոնց չհայտնենք։ Ես նորից եմ ուզում կրկնել, հարց չկա, ով ինչ կարծիք ուզում է հայտնի, բայց դու այդ քաղաքական պրոցեսի մեջ մտնելով չես կարող թաքնվել եկեղեցու, փաստաբանական փողկապի կամ որևէ այլ պաշտոնի, ինստիտուտի, զբաղմունքի հետևում ասելով, որին դուք ինձ չեք կարող Եթե քննադատել։ Իշխանությունը անընդունելի քայլ է անում իրենց համար, չխոսեն, ասենք, ես հիշում եմ մի տարի առաջ այս օրերին, եկեղեցին նաև Գերագույն խորհուրդը հոգևոր հայտարարություն էր արել, որ Տավուշից 4 գյուղ է հանձնվում։ Ընդ որում շեշտված էր Տավուշից 4 գյուղ։ Կարևոր թեմաների շուրջ, բա ժողովուրդը չի հարցնի եկեղեցուն, Դե նախ սուտ էր, որ ինչ է կատարվում մեր սահմանին, դուք ձայն չեք անում։ Նախ սուտ էր, որ Տավուշից 4 գյուղ հանձնվում էր, ու հետո դա ապացուցվեց, որ այդ ամբողջ խոսակցությունը սուտ էր, ճիշտ է։ Այդ առաջին մասով։ Երկրորդ մասով, գիտեք, ես այդ արգումենտը չի ուզում բերել, բայց ստիպված եմ բերել, բա ուր էր եկեղեցին, երբ որ Հայաստանում տարիներ, տասնամյակներ շարունակ կարևորագույն հասարակական քաղաքական իրադարձություններ էին տեղի ունենում։ Երբ որ Երևանի փողոցում մարդկանց գնդակահարում էին, ուր էր եկեղեցին, այդ ժամանակ Կաթողիկոսը Տեր-Պետրոսյանի տուն էր Խի Տեր-Պետրոսյանն էր այդ մարդկանց գնդակահարել, որ գնացել էր Տեր-Պետրոսյանի տան մոտ։ Հաշտեցնում էր։ Ում։ Տեր-Պետրոսյանը եւ Քոչարյանը գուցե։ Բայց մարդկանց գնդակահարողներին պետք չէր հաշտեցնել կամ պետք չէր կարծիք արտահայտել այդ թեմայով։ Տեր-Պետրոսյանը չընդունեց նրան։ Ընդուներ, որ ինչ խոսար հետը։ հաշտության մասին քաղաքական։ Ում միջև, գնդակահարողների եւ գնդակահարվողների միջև հաշտություն Երևանի փողոցներում, իշխանություն ուզուրպացնողների եւ իշխանություն ստացածների միջև հաշտություն, ինչի մասին է խոսքը։ Էլեկտրիկ Երևանի ժամանակ կային պատի մեջ հոգեվորականներ։ Հիմա տեսեք, հիմա տեսեք, նորից եմ ուզում կրկնել։ Քաղաքացիական կեցվածքը մի բան է, քաղաքական պրոցեսը մի բան է։ Էլեկտրիկ Երևանին կար որոշակի քաղաքացիական կեցվածք։ Հիմա կա փորձ ըստ էության ղեկավարելու ընդդիմադիր շարժում։ Այն ինչ որ անում էր Բագրատ Սրբազանը, դա դասական քաղաքական գործչի զբաղմունք էր, այսինքն ինքը փորձում էր ղեկավարել, առաջնորդել ընդդիմադիր շարժում, ընդ որում բավական ռադիկալ ընդդիմադիր շարժում, հա։ Ակնհայտ է, չէ, որ հայաստանյաց եկեղեցում չի կարող լինի իրավիճակը, որ Սրբազանը ինչ-որ գործունեության դիմի կաթողիկոսի կամքին հակառակ։ Ասում է կաթողիկոսի օրհնանքը ունենք։ Դե առավել եւս, ինչի մասին է խոսքը։ Այսինքն ինչ է ստացվում, որ եկեղեցին առաջնորդում է արմատական ընդդիմադիր շարժում։ Սա քաղաքացիական կեցվածք չի, սա կարծիք արտահայտել չի, սա, չգիտեմ, մոտեցումների տարբերության մասին իրանց, այսպես, գիտեք, սեփական խղճի առջև ազնիվ լինելու համար արտահայտվող միտք չի, սա բոլորովին այլ բան է։ Սա քաղաքական պրոցես է, սա քաղաքական պայքար է, իսկ քաղաքական պայքարի մեջ մտնողը պետք է պատրաստ լինի քաղաքական հարվածներ ստանա։ Եթե իշխանությունը զիջում է մեր շահերը, մեր տարածքները Ադրբեջանին, ձայն չանեն։ Հիմա եկեք այդ թեմայի մեջ մտնենք, այս թեման հաջողությամբ համարենք վերլուծած։ Հիմա ինչ է տեղի ունենում արտաքին քաղաքականության մեջ եւ Հայաստանի արտաքին քաղաքականությունը դեպի ուր է գնում։ Ըստ էության, վերջապես թե կարծես թե էլի ոնց որ թու կողմնորոշվել է կառավարությունը թե ինչ է ուզում եւ հստակ գնում է խաղաղության օրակարգի սպասարկման ուղղությամբ։ Ադրբեջանը կրակում է, մենք չենք շեղվում խաղաղության օրակարգից։ Ադրբեջանը նոր պահանջներ է, ուրեմն, այսպես ի հայտ բերում, մենք շարունակում ենք խաղաղության օրակարգի վրա աշխատել, փորձելով ուրեմն հասնել փոխադարձորեն ընդունելի լուծումների։ Ու դրա երևի թե մինչև այս պահ ամենացցուն օրինակը եղավ խաղաղության պայմանագրի տեքստի համաձայնեցումը, որտեղ կային տարաձայնություններ եւ այո, հայկական հիմնականում որն է, հիմնականում հենց հայկական կողմի զիջումների արդյունքում այդ տեքստը դարձավ ընդունելի։ Սա ոչ մեկին Հայաստանում չի կարող դուր գալ, այդ թվում նաև ինձ։ Ինձ է դուր չի գալիս, որ անդադ հայկական կողմն է զիջում, որ ցավալի այսպես կարգավորումներին գնում եւ այլն եւ այլն։ Բայց եկեք մի քանի բան հիմա մենք մեր համար ֆիքսենք, էլի։ Այդպես չի լինում, որ դու պատերազմում պարտվես, էլ այսպես պարտվես, հետո քեզ հակառակ կողմը հաղթողը զիջի։ Այդ տենց չի աշխատում։ Դրա մասին պետք է մտածել մինչև պատերազմում պարտվելը։ Երկրորդ, բոլոր մարդիկ, ովքեր այդ բանն են, այդ քարոզն են տանում, թե պետք է արժանապատիվ խաղաղություն, պետք է ուղղակի թղթերը շպրտել Ալիևի դեմքին, այնտեղ չգիտեմ, Ալիև լավ չես, այս ջուրը կշփեմ դեմքիդ, այդ բոլոր այդ մարդիկ, ովքեր տենց տաքուկ խոհանոցներում եւ չկզել Ալիևի առաջ, հա, չկզել եւ այլն եւ այլն, գիտեք, նախադասության առաջին մասը ասում են, բայց այն այնտեղ պետք է ստորակի է, ու այդ ստորակիից հետո նախադասության երկրորդ մաս կա, որը չեն ասում։ Եւ պարկել Ռուսաստանի տակ։ Բայց եկեղեցին հոգևոր գերագույն խորհրդի հայտարարությունում չկա։ Ինչ չկա։ Պարկել Ռուսաստանի։ Բա ես էլ հենց այդ եմ ասում, որ այդ ստորակետից հետո եկող մասը նախադասության ոչ մեկ չի ուզում արտաբերի։ Մինչդեռ ինքը այնտեղ է։ Այ ո՞րն է այլընտրանքը հայ-ադրբեջանական կարգավորման ու հայ-թուրքական կարգավորման։ Դա այն նույն ռազմավարության կիրարկումն է, որը տասնամյակներ շարունակ եղել է Հայաստանում, որ մենք ունենք պաշտպան, որ մենք ունենք ուրեմն մի հատ փեշ, որի հետևը մենք կարողանում ենք պահկվել ադրբեջանցիներից ու թուրքերից, ու մենք ադրբեջանցիներից թուրքերից խոսելու բան չունենք։ Բայց ոնց որ այդ նախադասությունը էլ մեր պրոբլեմի կեսն է։ Այդ պրոբլեմի երկրորդ կեսն էլ է, որ անգամ եթե պարկես Ռուսաստանի տակ, Ռուսաստանն էս չքեզ պաշտպանելու է։ Ինչպես չպաշտպանեց 21-ին, ինչպես չպաշտպանեց 22-ին։ Ես էլ Ղարաբաղի մասին չեմ խոսում, ես խոսում եմ բուն Հայաստանի մասին, հասկանում ես։ Ես չեմ կարծում, որ կա ինչ-որ մի հատ իրավիճակ, որում, որը մեզանից է կախված, հա, այսինքն մենք ինչ-որ Ռուսաստանը ցուցակ ունի մեզնից պահանջներ, որ մենք այդ ցուցակի բոլոր պահանջները կատարենք, այլ դրա դիմաց մենք ստանալու ենք պաշտպանություն Ռուսաստանից։ Չկա նման բան։ Դա ֆիկցիա է, դա սուտ է։ Հասկանում եք, բոլոր մարդիկ, ովքեր ձեզ ասում են, թե այ էս ինչ բան անենք, ռուսները մեզ կպաշտպանեն, չկա նման բան։ Ուղղակի չկա։ Բայց որևէ, ասպես, բացատրեմ ինչու չկա, երկու պատճառով չկա։ Առաջինը, որովհետև նախ Ռուսաստանը մեկն էլ իրան պաշտպաներ, ինքը վիճակում չի, որ հիմա ինչ-որ մեկին կարա պաշտպանի։ Եւ երկրորդը, որովհետև Հարավային Կովկասում Ադրբեջանը եւ հատկապես Թուրքիան իր համար շատ ավելի կարևոր գործընկերներ են, քան Հայաստանը։ հասկանում եք, գազային գործարքների մի զգալի մասը իրականացվում է Ադրբեջանի միջոցով, ինքը հյուսիս-հարավ այդ միջանցքը կառուցել Ադրբեջանի միջոցով, իրա ուրեմն երկրորդային այդ առևտրի, այսինքն որ բերվում է Թուրքիա, Թուրքիայից տարվում է Ռուսաստան, բայց ոչ սանկցիոն ապրանքներ հիմնականում, թեպետ ենթադրում եմ կան նաև սանկցիոն ապրանքներ։ Մի ահռելի տոկոսը արվում է Թուրքիայի միջոցով։ Թուրքիան միակ երկիրն է այս արևմտյան հատվածում Ռուսաստանի սահմանների, հա, Կասպից ծովից, բան, Սև ծովից արևմուտք ասենք կամ հարավ-արևմուտք, որ իր օդային տարածքը չի փակել Ռուսաստանի համար, որի օդանավականները ընդունում են ռուսական օդանավերը եւ իր տարածքով ռուսական օդանավերը կարողանում են թռնել։ Այս երկու երկրները անհամեմատ ավելի կարևոր են Ռուսաստանի համար եւ դու ուզում ես իջի ներքեւ, բարձրացիր վերև, ինչ ուզում ես արա, դրանք շարունակելու են ավելի կարևոր լինել Ռուսաստանի համար։ Պարոն Քոչինյան, տեսեք, ուրեմն բոլոր, ես էլ վերջացնեմ, եւ ուրեմն բոլոր այն մարդիկ, ովքեր ասում են այդ ստորակետից հետո այդ միտքներ հելա չեն էլ ասում, բայց մեկը սուտ են ասում։ Որտեղ նույնիսկ այդ իրավիճակը, որը որ իրանք տեսնում են որպես այլընտրանք, ինքը մտածածին է, ինքը չկա։ Եվ ուրեմն մեր միակ լուծումը այս պայմանությամբ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ այո լեզու գտնելն է։ Ինչ կապ ուներ եկեղեցին դրա հետ։ Եկեղեցին ինչին է անդիմանում։ Եկեք ես մեջբերում անեմ։ Նման դատապարտելի ձեռնարկումները սպասարկում են արտաքին հայատյաց ուժերի նկրտումները, որոշակիորեն կապակցվելով ադրբեջանական քարոզչամեքենայի կողմից հայ ժողովրդին, հայ առաքելական եկեղեցուն ուղղված զրպարտությունների կեղծ մեղադրանքների հետ։ Նկատի ունի Փաշինյանի ազգավնաս եւ կործանարար քաղաքականությունը ոչ միայն երևի ներքին եկեղեցու նկատմամբ, այլև արտաքին, եւ ես չեմ ուզում նույնիսկ մեջբերել հոգեվորականների այսպես հարցազրույցներում արված հայտարարությունները կամ քննադատությունները, դրանք ավելի սուր բառապաշարով են, ասում եք ինչին է ընդդիմանում, մինչդեռ նրանք մեղադրում են արտաքին հայատյաց ուժերի նկրտումները սպասարկելու մեջ։ Փաշինյանը սպասարկում է նման նկրտումներ։ Դե ես փորձեցի։ Դուք կապում եք նրանց Ռուսաստանի հետ, նրանք էլ կապում են արտաքին ուժերի հետ։ Հա, շատ լավ, ով ինչ հետ ուզում է թող կապի, քաբլիցի, ազատ երկիր է, ով իմ հետ ով ինչի հետ ուզում է թող կապի։ Ես ամեն դեպքում փորձում եմ ներկայացնել իրավիճակը հողի վրա եւ բացատրել, թե կա, այն որ կա որոշակի կուրս եւ որն է այդ կուրսի այլընտրանքը։ Նորից եմ ուզում ֆիքսել, որ Թուրքիայի ու Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման կուրսի այլընտրանքը դա Ռուսաստանն է, ընդ որում Ռուսաստանն է, որը որ քեզ չի պաշտպանելու։ Նորից ուզում ես հելիր վերև իջիր ցած, քեզ չի պաշտպանելու։ Բայց տեքստում Ռուսաստան չկա։ Ես իրանց տեքստի հետ խնդիր չունեմ, հարգելի գործընկեր։ Ես ասում եմ կա իրավիճակ եւ կա այդ իրավիճակի նկատմամբ արմատական ընդդիմություն։ Թե հիմա այդ արմատական ընդդիմությունը ինչ տեքստեր է արտադրում, ինչ տեքստեր է թողարկում, դա իրանց գործն է։ Բայց փաստը մնում է փաստ, որ կա այս իրավիճակը, կա քաղաքական այս կոնյունկտուրան։ Ու կա այդ քաղաքական կոնյունկտուրայի լուծման այս բաղադրատոմսը։ Հիմա այդ բաղադրատոմսից բացի ես տեսականորեն տեսնում եմ այդ երկրորդը։ Ու ես վստահ եմ, որ այդ ընդդիմադիրներն են տեսնում այդ երկրորդը։ Ապավինել Ռուսաստանին։ Ապավինել Ռուսաստանին, բայց ես նորից ուզում կրկնել, որ ինձ որպեսի չանվանեն խելքը թափած ռուսատյաց։ Լավ, գնանք Ռուսաստանի հետ, բայց ախր չի պաշտպանելու ձեզ Ռուսաստանը։ Էլի ամենավճռական պահին մնալու ենք մենակ։ Դրա համար նորից եմ ուզում կրկնել, Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը Հայաստանի հարատև պետականության ամենամեծ խնդիրը եւ նպատակը պետք է լինի։ Եկեղեցին հո չի ասում մի կարգավորեք, ասում է կարգավորեք, բայց մեր շարերը չզիջելով։ Ընդդիմությունը ասում է արժանապատիվ խաղաղություն բերեք։ Այսինքն չզիջել, կարմիր գծեր ունենալ, Արցախի հայերի վերադարձի հարց դնել։ Շվեյցարիայում տեսաք ինչ կոնֆերանս էր նաև կաթողիկոսի մասնակցությամբ։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնել, թե ինչ եղավ այդ գծի տրամաբանության հետ Արցախում։ Երբ որ Արցախում կար նախագահ Արայիկ Հարությունյան, ով որ փորձում էր Ադրբեջանի հետ որոշակի համակեցության ձևաչափ մտածել։ Այ օրինակ համաձայն էր Լաչինի ու Աղդամի միաժամանակյա բացելուն ճանապարհների։ Օրինակ համաձայն էր, որ Արցախը Ադրբեջանի հետ ուղիղ բանակցի, հիշում եք, հիմա արդեն դրանք դրա մասին բացահայտ են խոսում, տարբեր բալկանյան մայրաքաղաքներում հանդիպումներ կազմակերպելուն։ Ու կար մյուս գիծը, որ ասում էր, չէ, ինչ եք խոսում, դրանք ով են, մենք դրանց հետ նստենք խոսանք, ոչ մի ճանապարհ չի կարող Աղդամի ճանապարհ, պիտի Լաչինի ճանապարհը բացվի, աշխարհը կստիպի Ադրբեջանին Լաչինի ճանապարհը բացել։ Ու հետո ինչ եղավ։ Այդ քաղաքական գիծը մեկ անգամ արդեն բանկրոտ հայերեն ոնց է, ես արգելափակվել բառը կառաջարկել։ Արգելափակվել բառը չի։ Երբ որ ապացուցվել է, որ ինքը ճանապարհը դեպի ոչ մի տեղ ձախողվել է։ Ձախողվել է այդ քաղաքական գիծը։ Հիմա այդ նույն մարդիկ ուզում են այդ նույն բան անեն Հայաստանում։ Ոչ, շնորհակալություն։ Բայց խաղաղությունը չի կարող արդար լինել, եթե Արցախի հայերը վերադարձի իրենց իրավունքը չիրագործեն։ Խաղաղությունը որպես կանոն անարդար է լինում։ Շատ հազվադեպ է լինում, որ խաղաղությունը լինի արդար։ Ուրեմն իշխանությունը պիտի անարդար խաղաղության տակ չստորագրի։ Ինչի՞։ Որովհետև նորից եմ ուզում ասել, գիտեք, շատ հաճախ է լինում, երբ որ հասարակությունները ստիպված են լինում ընտրել արդարության ու խաղաղության միջև։ Շատ հաճախ է այդպես լինում։ Եվ նորից եմ ուզում գնալ, որ շատ հազվադեպ է լինում, որ խաղաղությունը լինի արդար, շատ հազվադեպ է լինում։ Եթե մեր ուժները ներեր, հարց չկար, գնենք դրա համար։ Բայց երբ որ դու այ իմ նկարագրած իրավիճակում ես, դու պետք է ինքդ քեզ համար, ուղղակի գիտեք, այսպես քաջ գիտակցես այդ խաղաղությունից հրաժարվելու կամ այդ խաղաղության հետևից չգնալու գինը, արդարության հետևից գնալու գինը։ Բայց Ադրբեջանն ու Թուրքիան մեզ խաղաղություն չեն էլ տալիս։ Նկատի ունեմ, այնպես չի, որ այս զիջումները անելով Հայաստանի իշխանությունը դե ֆակտո դե յուրե խաղաղություն է բերում։ Դե եթե ամեն ինչ այդքան հեշտ լիներ, այդ ամեն ինչի լուծումն էլ արդեն վաղուց։ Այսինքն զիջումները անիմաստ են։ Զիջումները անիմաստ չեն, որովհետև մենք ամեն զիջում, ընդ որում այդ զիջումներ շատ, ինձ մի հատ կարաք ասեք, դուք որ ասում եք զիջումներ, կոնկրետ ինչ է նկատի ունեք։ Օրինակ հայկական կողմը միջազգային հայցերից հրաժարվում է։ Դեռ չի հրաժարվել, չէ՞, թե եթե դա տեղի ունենա։ Այսինքն եթե խաղաղություն լինի, կհրաժարվի։ Եթե համաձայնագիր կնքվի, չասենք եթե խաղաղություն լինի կհամաձայնագիր։ Եթե համաձայնագիր կնքվի։ Մի րոպե, այս դուք ձեր մի քիչ առաջ արգումենտ եք բերում, ասում եք, որ իրանք չեն տալիս խաղաղություն, բայց մենք զիջում ենք։ Ճիշտ է, ձեր խոսքը մտապես սա էր։ Նայած, երբ որ հարցի դուք զիջում ասելով ինչ նկատի ունեք, դուք ասացիք մի բան, որը որ դեռ Հայաստանը չի արել։ Այո, բայց պատրաստվում է անել։ Ինչի դիմաց։ Կնքման դիմաց, ոչ թե։ Այսինքն, երբ որ իրանք խաղաղությունը տան։ Կնքումը տան։ Խաղաղությունը կնքելը խաղաղության մի բաղադրիչ է, հա, ես չեմ ասում այդ թուղթը ամեն ինչ է, բայց այդ թուղթը հստակ քայլ է, չէ՞, դեպի խաղաղություն։ Ճիշտ է։ Հստակ է, չէ՞, որ խաղաղության պայմանագիրը ավելի լավ է, քան խաղաղության պայմանագրի բացակայությունը։ Եթե դա չի մանիպուլացվելու եւ չի գործիքայնացվելու, նոր նոյեմբերի 9-ը չի սարքվելու մեր գլխին, այո։ Ահա, հիմա եկեք դրա համար ֆիքսենք։ Երբ որ դուք նոր ասում եք զիջումներից, դուք խոսում եք մի բանից, որը Հայաստանը դեռ չի արել եւ պատրաստվում է անել նրա դիմաց, որ ստորագրվի խաղաղության համաձայնագիրը։ Ուրիշ զիջում կա, որ ձեր մտքին էս պայծության կա, որ դու ասում եք Հայաստանը գնում է զիջումների։ Փակել Արցախի հարցը, ինչպես վարչապետն ասում է, փակել Ադրբեջանի տարածքում տարածքային կոնֆլիկտը, ահա, եւ նա ուզում է երաշխիքներ Ադրբեջանից, որ Հայաստանում այդ կոնֆլիկտը չի բերում, բայց ընդդիմախոսներն ասում են, որ Արևմտյան Ադրբեջանի կոնցեպտը հենց Հայաստանի տարածքում կոնֆլիկտ սադրելու մասն է, այո։ Մենք էլի կփակենք Արցախի կոնֆլիկտը եւ կստանանք Արևմտյան Ադրբեջանի կոնֆլիկտը։ Այ հենց դրա համար էլ Հայաստանի կառավարությունը չի համաձայնվում այս իրավիճակում Մինսկի խմբի լուծարմանը։ Ինչ է առաջարկում։ Առաջարկում է այդ երկուսը անել միաժամանակ՝ խաղաղության համաձայնագրի ստորագրումն ու Մինսկի խմբի լուծարումը։ Ինչու՞։ Որովհետև Մինսկի խումբը այն միջազգային մարմինն է, այն ուրեմն կոնստրուկտն է, որը որ պետք է զբաղվեր Ղարաբաղի հարցի կարգավորմամբ, փոխարենը խաղաղության պայմանագիրն էլ այն փաստաթուղթն է, որով Ադրբեջանը եւ Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, պարտանում են միմյանց ներքին գործերին չխառնվել եւ այլն եւ այլն։ Այսինքն այս երկուսը երբ որ միաժամանակ արվում, փակվում է եւ նա եւ նա։ Բայց նորից եկեք ֆիքսենք, որ ոչ մեկը սրանցից դեռևս արված չի, եւ այստեղ դուք չեք կարող խոսել նրա մասին, որ Հայաստանը ինչ-որ բան զիջել է, որտեղ Հայաստանը դեռևս չի համաձայնվել Մինսկի խմբի լուծարմանը, իսկ այն դեռ դա չի լուծարվել, Ղարաբաղի թեման էլ փակ չի։ Այ ընդդիմախոսներն ասում են, նույնիսկ եթե ստորագրությունը լինի, դրանից հետո էլ խաղաղություն չի լինի։ Այսինքն պրոցեսը պետք է տանել դիմակայունության, չէ, դիմակայության ձևաչափով եւ չհրաժարվել զենքերից։ Զենքերից հրաժարվելու ենք, ստանալու ենք թուղթ, որը դառնալու է նոր նոյեմբերի 9, այսինքն միջազգային հայցեր եւ այլն։ Այդ զենքեր։ Այո, մեծ զենք։ Այսինքն այդ թուղթ չի։ Ստանալու ենք թուղթ, որը Ադրբեջանը կարող է մանիպուլացնել եւ նոյեմբերի 9-ը։ Այսինքն խաղաղության պայմանագիրը թուղթ է, դատարանի որոշումը թուղթ չի։ Չէ, դատարանի որոշում կար, որ Լաչինի միջանցքը պիտի բացեին։ Բա ինչ եղավ։ Չեք կարող ասել 5 տարի հետո կարող է, ասենք, դեմոկրատները։ Նույն ձևի չեք կարող ասել 5 տարի հետո խաղաղության համաձայնագիրը ինչ կդառնա, այ քեզ բան։ Եվ միջազգային իրավունքը սկսի գործել։ Եթե արգումենտը չեք կարող ասել, նայ, դուք չեք կարող ասել 5 տարի հետո խաղաղության համաձայնագիրը ինչ կդառնա։ Ալիևի դեմ միջազգային դատարանում հասնել կալանքի որոշման։ Հա, միջազգային դատարանը գալու է ձերբակալելու է Իլհամ Ալիևին, ոնց որ ձերբակալեց Վլադիմիր Պուտինին, ոնց որ ձերբակալեց Բենյամին Նեթանյահուին, այդ երկուսի վերաբերյալ օրդեր կա դուրս գրված իրենց ձերբակալության։ Չի ձերբակալել, չի նշանակում դեռ չի ձերբակալել։ Մենք իհարկե մտանք այ շատ ավելի այսպես արմատական մի հատ խոսակցության դաշտ, երբ որ ռեալիզմն ու լիբերալիզմը իրար հետ վեճի մեջ են, ռեալիզմը մի փոքր այլ ուրեմն քաղաքական դպրոց է, լիբերալիզմը ասում է այդպես դատարան, մատարան, միջազգային իրավունք, բան, ես լիբերալիզմի դպրոցի ներկայացուցիչ չեմ համար միջազգային հարաբերությունների կոնյունկտուրային։ Բայց եկեք միաս վերադառնանք այս այն խոսակցությանը, երբ որ ասվում էր խաղաղության պայմանագիրը դա խաղաղությունն է, ոչ, դա խաղաղությունը չի, բարեկամներ, եկեք շատ հստակ լինենք, էլի, խաղաղության, ես նույնիսկ կասեմ, որ խաղաղության համաձայնագիրը դա իրական խաղաղության պրոցեսի սկիզբն է, մեկնակետն է։ Բայց ստեղ մի հատ ուզում անալոգիա մենք կառուցենք Արցախյան շարժման այն 90-ականների բանակցային պրոցեսի հետ։ Հիշում եք, կար այսպիսի խոսակցություն՝ փուլային, փաթեթային։ Երբ որ փուլայինը մերժվեց հայտնի ուժերի կողմից Հայաստանում, այլ մոտավորապես այն նույն գծի վարողների կողմից, որոնք որ հիմա են այդ նույն գիծը վարում, դրա փոխարեն առաջարկելով փաթեթային, ընդ որում փաթեթայինով առաջարկում են ամեն ինչ, դրա դիմաց մենք պետք է սենք քայլ առ քայլ ուրեմն ինչ-ինչ բաներ անել։ Լևոն Տեր-Պետրոսյանը սա շատ լավ ձևակերպել է, ասում է, մենք Ադրբեջանից առաջին հերթին ուզում էինք այն Արցախի կարգավիճակի ճանաչումը իր կազմից դուրս։ Ինչ որ ինքը տեսականորեն ամենավերջին, ամենամեծ զիջումը իրա պետք է լիներ։ Այ մենք ուզում ենք, որ ինքը դա սկզբից աներ, հետո նոր մնացածից խոսայինք, հա։ Հիմա մոտապես նույն իրավիճակն է դառնում։ Երբ որ դուք ասում եք, որ այդ խաղաղության ոնց կլինի մենք ինչ որ բան զիջենք խաղաղության համաձայնագիր ստորագրելու դիմաց։ Հենց դա է ախր։ Դու գնում ես քայլ առ քայլ։ Այդ խաղաղությունը կառուցվում է քայլ առ քայլ։ Ուրիշ տարբերակ չկա։ Դու հրաժարվում ես Մինսկի խմբի ինստիտուտներից, դրա փոխարեն ստանում ես խաղաղության համաձայնագիրը, քո տարածքային ամբողջականության ճանաչումը եւ այլն եւ այլն։ Դու գնում ես մեկ քայլ առաջ եւ փորձում ես կոմունիկացիաներով ունենալ որոշակի կարգավորումներ փոխըմբռնելի։ Ընդ որում մենք այս թեմայով երևի մի 1000 անգամ խոսացել ենք այդ չակերտավոր այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի թեմայով։ Եվ դուք գիտեք, ես միշտ փորձել եմ ինչ-որ կարգավորման մոդել գտնել այս թեմայի շուրջ, որը որ կողմերի համար ինչ որ չափով ընկալելի կլիներ։ Բայց ես կարծում եմ, որ այս պայությամբ այն ինչ որ առաջարկել է կառավարությունը դեռևս նոյեմբերին եւ ինչի վերաբերյալ Հայաստանի վարչապետը բանի ժամանակ, Երևան դիալոգի ժամանակ արտահայտեց, եւ անիմացիայով ցույց էր տալիս գնացն այդ դա որպես առաջին քայլ ես չեմ տեսնում թե ինչով չի կարող չպիտի բավարարի Ադրբեջանին։ Նորից որպես առաջին քայլ։ Եթե մենք փորձում ենք պրոցեսները տանել քայլ առ քայլի տրամաբանությամբ։ Դե մարդիկ ասում են, տեսնում եք ինչպիսի հիանալի հեշտացված տարբերակ է առաջարկում հայկական կողմը, եւ մարդիկ ուզենան խաղաղություն կընդունեն, ի՞նչն է խանգարում, դուք էլ եք ասում, ի՞նչն է խանգարում, ոչ մի բանը։ Այսինքն մենք անում ենք Ասեմ ի՞նչն է խանգարում։ Ադրբեջանում այս պայդրությամբ չստանալով ոչինչ։ Ադրբեջանում այս պայդրությամբ, այ ասում եք անում ենք զիջումներ, ինչ զիջում ենք արել։ Նոր ախր հենց նոր քննարկեցինք, ոչ մի զիջում չկարողացաք ձևակերպել, թե մենք ինչ զիջում ենք արել։ Չէ, մի երկուսը ձևակերպեցի, բայց անելու ենք, այսպես։ Դե հələ չենք արել, չէ, իսկ դուք ասում եք արել ենք։ 4 գյուղատեղից ենք դուրս եկել ոչինչ չստանալով։ Ոչինչ չենք ստացել, դրա դիմաց տեղի ունեցել հետևյալը։ Նյութական թուղթ չեմ ասում, 12 կիլոմետր սահման դելիմիտացվել, դեմարկացվել է եւ ընդունվել է կողմերի համար, այդ դուք դա ասում եք թուղթ չէ, ձևական չէ, բան, բայց ստեղծվել է այդ ամբողջ հիմքը, որի վրա պետք է շարունակվի դելիմիտացիան, դեմարկացիան։ Եվ այո, ես այստեղ ունեմ մտահոգություն, մտավախություն եւ պահանջ, որպեսզի հողի վրա աշխատանքները շարունակվեն դելիմիտացիա, դեմարկացիա։ Բայց վերադառնանք նրան, երբ որ ասում եք, ինչի չեն համաձայնվում Բաքվում։ Դա շատ կարևոր հարց է։ Գիտեք, Բաքվում ըստ էության ես կարծում եմ եկել են հետևյալ հաշվարկին, որ խաղաղության համաձայնագրի ստորագրումը հիմա ավելի շատ բան տալիս է Հայաստանին, քան Ադրբեջանին։ Այ դրանից հետո մեր, եթե մենք գրում ենք այդ խաղաղության կառուցման, կայացման ուղղությամբ, հայ-թուրքական հարաբերություններն են կարգավորում, սահմանն է բացվում, մենք իրատեսական հնարավորություն ենք ստանում ինտեգրվելու եվրոպական միության հետ, եվրոպական շուկաների հետ, որտեղ ի վերջո քեզ ճանապարհ է, չէ՞ պետք Եվրոպա հասնելու։ Դու Վրաստանով չես կարող հասնես Եվրոպա, Սև ծով, Վրաստան, Վրաստանի վիճակը Աստված գիտի ինչա տեղի ունենում։ Քեզ լուրջ հիմնարար ճանապարհ Գյումրին եւ Երևանը պետքա կապված լինեն երկաթգծով Փարիզի, Բերլինի, Հռոմի հետ։ Իսկ դա մեր դեպքում հնարավոր է Թուրքիայի միջոցով։ Հիմա այս ամեն ինչը ստանում է Հայաստանը այդ կարգավորումից։ Ադրբեջանում եկել են եզրակացության, որ իրանք առանձնապես ոչ մի բան չեն ստանում։ Ու դրա համար օրինակ ես տեսնում եմ իրենց հեղինակները, այսպես փորձագետները նյութեր են սկսել գրել, բա Ադրբեջանն է պետքա բաներ ստանա, պետքա կալորիաներ մտածել, թե Ադրբեջանը ինչ է ստանալու այդ խաղաղության դիմաց եւ այլն։ Իմ կարծիքով սա է իրական պատճառը, թե ինչու Ադրբեջանը այս պայմանությամբ չի ստորագրում խաղաղության համաձայնագիր, ոչ թե սահմանադրություն կամ այլ թեմաներ, որտեղ իրանք ըստ իրանց հաշվարկի, իրանք շատ ավելի քիչ բան են ստանում այդ համաձայնագրից, քան Հայաստանը։ Շատ լավ, եկեք ուրեմն թեման մի քիչ այս ուղղությամբ տանենք։ Միջոցով իսկ այդ ուղղությամբ պետք է աշխատել։ Օրինակ հիմա դուք գիտեք, Եվրոպական միությունը նախաձեռնել է այդ Սև ծովի գլոբալ դարպասներ նախագիծը, որը ենթադրում է բավականին լուրջ ինվեստիցիոն, այսպես ներդրումային ծրագրեր։ Հիմա պետք է սրա հետ աշխատել, պետք է օրինակի համար հասնել նրան, որպեսզի Եվրոպական միությունը այդ բոլոր ներդրումները, որոնք որ պատրաստում անել Ադրբեջանում, պատրաստ լինի անել միայն պայմանով, որ եթե ստորագրվում է խաղաղության պայմանագիրը Հայաստանի հետ, մենակ այդ պարագայում ադրբեջանցիները կտեսնեն այդ եվրոպական փողերն ու եվրոպական ներդրումները։ Լավ, Մասա կալորիա է, թե կալորիա չի։ Պայման։ Կալորիա։ Այ դա էլ, երբ որ մենք այսքան խոսում ենք, որ եվրոպացիները ուզում են խաղաղություն տարածաշրջանում, ուզում են մեզ մի բանով օգնած լինեն, մեր նեղին հասած լինեն, այ պետքա ձևակերպել այս ամեն ինչը, թե ինչով կարան այդ մարդիկ։ Հուսամ նրանց ակնկալիքն այն չի, որ Հայաստան կփոխի սահմանադրություն, սա հռետորական հույս էր ուղղակի։ Եկեղեցուն, ընդդիմությանը, Փաշինյանին հանգիստ թողնենք, հիմա անցնենք ամերիկացիներին, որոնք ըստ էության երևի ամեն շաբաթ ուղերձներ են գալիս կամ պաշտոնյաներ են գալիս Երևան, Բաքու։ Ես չգիտեմ ինչքանով եք դուք լուրջ ընկալում այս ադմինիստրացիայի հայտարարությունները, ասենք Հայաստան և Ադրբեջան մոտ են, խաղաղության համաձայնագրին ասում էր Ուիթքոֆը կամ պետքարտուղար Ռուբիոն նշում էր, որ փաստորեն ամերիկյան թիմը ներգրավված է Հայաստան-Ադրբեջանի ներխուժման կանխմանը, խաղաղության համաձայնագրի պրոցեսին։ Դուք, ասպես ասենք, իրական սպասում ունեք, որ այս աշխատանքը ինչ որ ակնարկում են, մենք լսում ենք պաշտոնապես, կարող է նպաստել խաղաղության համաձայնագրի կնքմանը։ Միացյալ Նահանգները այն պետությունը չի, որին հնարավոր է անլուրջ վերաբերվել անկախ ադմինիստրացիայից, այդ միանշանակ է։ Հիմա ինչ վերաբերում է այս ադմինիստրացիան, ես մի էսպիսի մեկնաբանություն կանեմ։ Ես կասեմ, որ մեզ շատ պակասում է, ուրեմն հողի վրա իրավիճակին այսպես քաջատեղյակ, պրոֆեսիոնալ եւ հայտարարություններից անդին, եթե կուզեք, այսպես ձևակերպեմ, դաշտային աշխատանք անելու պատրաստակամություն Միացյալ Նահանգներից։ Այ, երբ որ ասում եմ լուրջ, հենց դա նկատի ունեմ, ոչ թե քաղաքական հայտարարություններ, որոնք մենք Բայդենյան շրջանում շատ ենք լսել։ Մեզ ինչն է պակասում Միացյալ Նահանգներից։ Այսինքն, բայց դաշտային աշխատանք անելու կարիք կա հիմա, 17 կետ համաձայնեցված է, թե այլ բան նկատի ունեք, ասենք կոմունիկացիաների բացում եւ այլն։ Երեք թրեք կա բանակցային, խաղաղության համաձայնագիր, դելիմիտացիա, դեմարկացիա, կոմունիկացիա, ես կարծում եմ երեքում էլ Միացյալ Նահանգները եւ Հայաստանը ունեն շահերի ընդհանրություններ բավականին լուրջ։ Խնդիրը ուղղակի նա է, որ գուցե մեր տարածաշրջանը չի համարվում բավականաչափ ռազմավարական առաջնահերթություն, որպեսզի այդ շահերի համընկնումն ու հայտարարություններից անդին մենք տեսնենք որոշակի գործողություններ, տեսնենք էներգիա ծախսելու պատրաստակամություն։ Ես չեմ ասում, որ սա չի կարող փոխվել, տեսականորեն դա կարող է փոխվել, բայց ես արձանագրում եմ, որ այս պետությամբ դրա պակասը կա։ Այ մենք տեսել ենք նախկինում անգամ մեկ շաբաթով, եթե չեմ սխալվում, կարող է թիվը սխալվում եմ կամ 5 օրով հայ-ադրբեջանական բանակցություններ հյուրընկալում Միացյալ Նահանգներում, տեղը լավ չեմ հիշում, անկեղծ չեմ, կարծեմ Վաշինգտոնում էր։ Իհարկե դա անարդյունավետ էր եւ զրոյական արդյունքով, որովհետեւ դրանից հետո բռնի տեղահանություն եւ այլն եւ այլն, հա։ Դուք սպասում եք նման, կան նաեւ ազդակներ, որ Միացյալ Նահանգները պատրաստ է ոչ թե հեշտացնել հայ-ադրբեջանական խոսակցությունը հյուրանոց տրամադրելով, այլ բուն աշխատանքներին ներգրավելով, առաջարկներ անելով, օրինակ սահմանադրության հարցը փորձել մի քիչ կարգավորման ուղղությամբ տանել։ Ես կարծում եմ, որ լավ գաղափար կլիներ նույն ֆորմատը կրկնել, բայց ոչ թե արտաքին գործերի նախարարների մակարդակով, այլ երկրների ղեկավարների մակարդակով։ Այ հրավիրել եւ մի քանի օրանոց քննարկումներ իրականացնել, մանավանդ որ բավականին երկար ժամանակ է, որ առաջնորդների մակարդակով երկկողմ հանդիպում տեղի չի ունեցել։ Այո, տարբեր կուլուարներում տարբեր խոսակցություններ եղել է, Տիրանայում, մինչև այդ Պետերբուրգում, թե Կազանում, Կազանում կարծես թե։ Կազանում էր, այո։ Բայց այդ բոլոր հանդիպումները եղել են կուլուարային, այսպես, եթե կուզեք, ոտքի վրա 5 րոպեանոց կամ 10 րոպեանոց խոսակցություններ, բայց մեծ հանդիպման կարիք ես կարծում եմ վաղուց առաջացել է։ Բանակցել ղեկավարների մակարդակով, հա։ Շատ լավ, իսկ դուք տեսնում եք ռուս-ուկրաինական կրակի, այսպես ասենք, մարման հնարավորություն, որովհետև դա էլ մեզ անմիջապես առնչվող հարց է, Բոլորը խոսում են դրա մասին, բոլորը ասում են, որ տենց տարբեր կանխատեսումներ կան մինչև ամսվա վերջ, մինչև տարվա վերջ պատերազմը կդադարի, բայց ճիշտ ասած, այս վերջին օպերացիաները, որոնք ուկրաինական կողմը իրականացրեց, ընդ որում դրանք փայլուն օպերացիաներ են, պետք է արձանագրենք, խոսում են նրա մասին, որ կողմերը ունեն դեռևս բավականաչափ կարողություններ պատերազմը շարունակելու, այնպես որ ինչ որ այսպես այդ հրդեհի մարման նշաններ ես անձամբ դեռ չեմ տեսնում։ Մանավանդ բանակցային պրոցեսները, երբ որ հետևում ես, բավականին կոշտ են կողմերի դիրքորոշումը, Ռուսաստանի դիրքորոշումը ըստ էության ընդհանրապես կապիտուլյացիա է պահանջում Ուկրաինայից, որովհետև այն պահանջները, որոնք դրված են, դա կապիտուլյացիա է պահանջում։ 4 շրջաններից դուրս գալ, որոնք նույնիսկ ինքը չի գրավել, այո։ Այնպես որ դա ես չեմ կարծում, որ պետք է այդտեղ դեռևս առիթ կա խոսելու ինչ որ բանի մասին, կարգավորման մասին։ Ու մենք նաև պետք է ֆիքսենք, որ Հարավային Կովկասի համար ընդհանրապես եւ Հայաստանի, եւ Վրաստանի, եւ Ադրբեջանի համար Ռուսաստանի պատերազմը Ուկրաինայում ստեղծել է որոշակի օպերատիվ հնարավորություններ եւ դիվերսիֆիկացիաների գնալու, եւ իրենց ներքին ուրեմն խնդիրները փորձելու լուծել, ու այդ օպերատիվ ժամանակը մենք մինչև էս օգտագործել ենք շատ վատ։ Վատ։ Այո։ Ինչու՞։ Թվում էր վատ չի օգտագործվել ամեն դեպքում։ Դե լավ օգտագործած է, կներ թե խաղաղության պայմանագրերը ստորագրած լինեին, դա նկատի ունեք Հայաստանը եւ Ադրբեջանը, հա։ Այսինքն կոնֆլիկտի պատուհանը բացում է, որ բաց է դեռևս, որից կարող է ներխուժել։ Այո, դա այն պատուհանն է, որից Ռուսաստանը մտնելու է նորից տարածաշրջան իր ամբողջ նախկինում գոյություն ունեցած էներգիայով եւ կարողությամբ։ Մայիսի 28-ին, 27-ին Հայաստանը, Ադրբեջանը նշում են իրենց անկախության օր։ Այդ դուք ինչ եք մտածում, նաև շփումներ ունենալով ադրբեջանցի փորձագետների հետ, միգուցե պաշտոնյաներ, չգիտեմ, նրանք ունեն որոշակի գիտակցական այնպիսի մակարդակ, որ մեր անկախությունը որոշակիորեն փոխկապակցված է իրար եւ եթե կոնֆլիկտը շարունակում է մնալ, դա միշտ յուրաքանչյուրիս փուլ առ փուլ մեզ, փուլ առ փուլ նրանց ճնշման, կանխման տակ դնելու։ Գիտեք, կարծում եմ ոնց որ եւ Հայաստանում կան մարդիկ, ովքեր ունեն այդ գիտակցումը եւ պատրաստ են այդ ուղղությամբ աշխատել, բայց նաեւ կան բոլորովին հակառակ դիրքորոշում ունեցող մարդիկ։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Քոչինյան, կհետևենք։ Ես եմ շնորհակալ։ Ֆակտեր TV-ում հյուրընկալել էինք Արեգ Քոչինյանին։